Պարոն Մխիթարյան, կախել էիք սրբազան հայրերի նկարները և մենք լսեցինք, թե ինչպես էիք վանկարկում ազատություն սրբազաններին։ Ինչ սպասելիքներ ունեք ու առհասարակ Փաշինյանի այսօրով Գյումրիում գտնվելուն ինչպես կմեկնաբանեք։ Ես ընդամենը կարող եմ ասել, որ բոլոր գյումրեցիների ու լեննականցիների համար ողբերգական է Սուրեն քաղաքական շոուի վերածողին պետք է տալ քաղաքական պատասխան։ Սա իրեն քաղաքական պատասխան էր։ Ու թող միշտ իմանան, որ աշխարհի ոստիկանությունն են բերեն Գյումրի լցնեն։ Ընտրությունների ժամանակ աշխարհի վարչական ռեսուրսը կիրառեն, ոնց իրենք Գյումրիում 2018 թվականից ընտրված իշխանություն չեն ունեցել, այդպես էլ չեն ունենալու։ Իրանք մենակ ուժով կարողանալու են զավթել աթոռ, ինչը որ հիմա այս պահին անում են ու փորձում են անել, գյումրեցին երբեք իր ձայնը, մեծամասնությունը գյումրեցիները երբեք իր ձայնը իրենց չի տա։ Ի դեպ, չեմ մասնակցում նաև Հակառակն էր պնդում, ասում էր, որ իրենք են ամենաշատը ձայն։ Գևորգ Պապոյանը նաև պնդում էր, որ այն ցորենը, որ պիտի գա, առաջի հաց ուտողը ինքը պիտի լինի, թող էլ այդ հացը ուտի, հետո կխոսի։ Կարող է Սոված փորին ինչ ասես, կարող է դրա ազդեցության տակ ա, որ իրականության զգացում չունի։ Ամեն դեպքում գյումրեցիները չմտան եկեղեցի, շատ քիչ թվով եկեղեցիներ, հավատավորներ են մտել, եւ մենք ֆիքսել ենք, որ նրանք նախ առաջին հերթին վիրավորում են լրագրողներին եւ այսպես փչփչալով ոստիկանների հետ ներս էին մտնում, բայց ոստիկանությունը վերահսկում էր եկեղեցու ամբողջ տարածքը եւ անգամ ազատ տեղաշարժվողներին։ Սա նշանակում է, որ ի վերջո բերովի էին նաեւ հավատավորները, գյումրեցին իր խոսքը նաեւ այստեղ ասեց, իր վճռական խոսքը։ Առաջինը իրենց վճռական խոսքը ասել են մեր թեմի քահանաները, հոգևորականները։ Եվ բրավո իրենց։ Շնորհակալ եմ իրենց ու իրենց ոգու ամրությունը, իրենց դիրքորոշման պնդությունը ու մինչև վերջ իրենց ստորագրություններին ու իրենց խոսքին տեր լինելը հենց Շիրակի մարզի, հենց Գյումրեցուն բնորոշ է։ Այդ մեկ։ Երկրորդը, այն աղանդավորների բրիգադը, որը ֆռում է այդ մարդու հետ, ես չեմ կարող, ոնց կարող է մարդը իրեն համարի հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատավոր մարդ եւ գնա դրա կողքը կանգնի կաղապարված եկեղեցու մեջ, առանց մոմերի, առանց պարագաների, առանց քահանաների, առանց մեր այս պահին թեմի տեղապահի որոշմամբ նշանակված քահանայի մասնակցել ինչ որ տարող մի բանի։ Ավասար Խճոյանն է այստեղ եւ եպիսկոպոսները Դե իմիջիայլոց հանդիպել էին։ Կյանքն ու ճակատագիրը ցույց տվեցին, որ Նիկոլ Փաշինյանը միշտ երազել է Կճոյանի հետ գրկախառնվել։ Երևի հեղափոխության արժեքներից մեկն էլ հենց դրա համար էր, հա, իր ուղեղի մեջ պտտվում, որ ինչ որ մի առիթով Կճոյանը գա եւ իրեն գրկախառնվի։ Այդ գրկախառնվելու ընթացքում արդեն միանգամից մոռացվում են Բենթլիները, նախկին բոլոր մեղադրանքները, օֆշորային ինչ որ սկանդալները։ Էս այն մարդն է, որը նաև Կճոյանի միջոցով է եկել իշխանության։ Կճոյանի մասին գրելով է եկել Դրկից էին իշխանության։ Առաջնորդարանը հայկական ժամանակի Այնպես որ շենքը իրար արժանի, կներեք այս արտահայտության համար, ես երբեք մեր հոգևորականների հանդեպ այդ արտահայտությունը չեմ թողնում, իրար արժանի տերտեր եւ հոգեզարակ են։ Պարոն Մխիթարյան, քանի որ այսօր նաև ավերիչ երկրաշարժի 37-րդ տարելիցն է, Գևորգ Պապյանը քիչ առաջ մեզ հետ զրույցում նշեց, որ ավերիչ երկրաշարժի մեղքն էլ քաղաքացիները զոհվել են, որովհետև կոռուպցիա է եղել, այդ ավազը, ցեմենտը, որը պատշաճ կերպով չեն լցրել, պետությունն է, այդ օրվա իշխանություններն են մեղավոր եղել դրա համար։ Սովետական Հայաստանի իշխանությունների մասին է, չէ՞, խոսքը, որովհետև այդ ժամանակ ես չեմ հիշում, որ լինեին Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ այն բոլոր չարիքները, որը իրենք ներկայացնում են որպես գլխավոր պատճառները։ Եթե իրենք վստահ են, որ եղել է սովետական իշխանությունների կամ քաղաքաշինության վարչության, հա, այդ ժամանակվա թերացումներ, ապա իրենք կարող են, ինչպես նախկին բոլոր գործերն են հիմա հարուցում, կարող են 88 թվականի հետ կապված գործեր հարուցեն, բայց այդ ընթացքում ես խնդրում եմ անպայման չմոռանալ, որ օդում կախված լուրերով երկրաշարժից հետո Անդրանիկ Քոչարյանը, որը Գյումրիում էր մոտավորապես 2 տարի եւ այն ժամանակ կարծեմ գավառապետ էր այդ պաշտոնի անունը, նախագահի պաշտոնական ներկայացուցիչն էր Շիրակի մարզում։ Հիմա իրենց պատգամավորներից է, էլի։ Գյումրեցիները իրեն անվանում էին Հրեշ Անդո։ Այդ գործերը որ սկսեն հետաքննել, նաև այդ օդում կախված լուրերը սկսեն հետաքննել։ Արդյոք ճիշտ են Հրեշ Անդոյի հետ կապված բոլոր պատմությունները, տարբեր տեսակի գործարանների, գույքերի հետ կապված, սեփականաշնորհումների հետ կապված, լուծարումների հետ կապված, այդ էլ թող սա հետաքննեն։ Իսկ եթե խոսում են նրա մասին, որ Գյումրիում դեռևս դոմիկներ կան, Բայց իրենք մի շենք չեն կառուցել, բայց իրենք էլ մի շենք չեն Հիմա կառուցել։ տեսեք, ուզում եմ մի հատ ձեզ բան հիշացնել։ Հիշում եք, որ 2019 թե 19 թվականին էր, հենց քաղաքացիական պայմանագրի լոգոտիպով էլ մի հատ լուր հայտնվեց, որ այլևս աղետի գոտի հասկացողություն չկա, եւ բոլոր տնակների հարցը 3 միլիարդ դրամով կարծեմ լուծել էին։ Հետո պարզվեց, որ դա ընդհանրապես կապ չունի Գյումրիում եղած տնակային այդ թաղամասերի ու տնակների հետ։ 7 տարվա ընթացքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանությունը Գյումրիում 1 քառակուսի մետր բնակելի տարածք չի կառուցել։ 1 քառակուսի մետր բնակելի տարածք չի կառուցել։ Դրան հակառակ պնդում են, տեսեք, 7 տարվա իշխանության, չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիների օրոք, Ռոբերտ Քոչարյանի 7 տարվա կառավարման տարիների օրոք եւ Սերժ Սարգսյանի կառավարման 7 տարվա օրոք ինչքան բնակարան է կառուցվել։ Ես տեսեք, համեմատությունը հենց այդ 7 տարին չեմ ասում 10 տարի։ 7 տարի Բոլորի իրենք են յոթը։ իշխանության, 7 տարի իրենք են իշխանության, 7 տարվա 1 քառակուսի մետր 1 բնակարան չի հանձնվել Գյումրիում, թեկուզ սոցիալապես անապահով մարդկանց, որովհետև կան մարդիկ, որոնք այսօր տնակներում են ապրում, կյանքը այնպես է ստիպվել, որ ենթադրենք ամուսինը այնպիսի հիվանդություն է ունեցել, որ ինքը բնակարանը ստացել է, բնակարանը վաճառել է, այս իրական դեպք եմ պատմում։ Բնակարանը վաճառել են ամուսնու կյանքը փրկելու համար, որպեսզի հիվանդանոցային ծախսերը հոգան, ամուսնու կյանքն էլ փրկել չի հաջողվել։ Ու հիմա այդ ընտանիքը արդեն մոտավորապես 16-17 տարի ապրում է տնակում։ Հիմա պետությունը Բայց ամբողջ ԿՊ-ականները դարձել են կառուցապատող, դե թող իրենց կառուցապատման ծրագրերով թեկուզ մարդկանց տաներ շնորհել։ Իմիջիայլոց պետք է այդ կառուցապատմանն Վաղարշակ ուշադիր Հակոբյանը լինել, որովհետև իրենք ինչով զբաղվում են, շատ վատ են զբաղվում։ Իրենք ամենալավ զբաղվում են մենակ պետական ինստիտուտները, մեր ազգային արժեքներն ու ավանդույթները քայքայելով։ Էդ է իրենց մոտ մենակ Լավ, շատ այս ամեն ինչի վերջը դուք ինչպես եք տեսնում եւ արդյոք ռիսկ չկա, որ եկեղեցին դատարկելու պայման, որ երեկ դրվել է ԱԱԾ-ի կողմից, հնարավոր է նաև Հովհաննավանքի ճակատագրին արժանացնելու նպատակով է արվել, որպեսզի 7 վերք եկեղեցին եւս կարողանան խլել Մայրաթոռից, ինչպես որ դա արել են Հովհաննավանքի պարագայում։ 7 վերք եկեղեցին Բացառում եք այս սցենարը։ երկու անգամ թուրքական օկուպացիայի ընթացքում չի փակել իր դռները ու դիմացել է 26 թվականի ավերիչ երկրաշարժին 1926 թվականը, դիմացել է 88 թվականի երկրաշարժին, չնայած վնասվել էին երկու գմբեթները։ 7 վերքը էս էլ կհաղթահարի, մեր թեմը էս էլ կհաղթահարի, գյումրեցիները էս էլ կհաղթահարեն, որովհետև գիտեք, Բայց անընդհատ բախումների սցենար է կարծես տեղ հյուսվում։ Նիկոլայի ժամանակվանից, ցար Նիկոլայի ժամանակվանից մեր եկեղեցին կարողացել է բռնաճնշումներին դիմանալ։ Հետո դիմացել է բոլշևիկների Բայց բռնաճնշումներին։ երբեք դրանք ներքին իշխանության ձեռքերով չեն արվել։ Մնացել է մեկ հենասյուն, եկեղեցին։ Պարզ է, որ տվյալ անձնավորության նպատակը եկեղեցու հիմքերը սասանելն է, որպեսզի ավելի հեշտ կարողանա ապագա ընտրություններում վերարտադրվի։ Ես իրեն երաշխավորում եմ, որ չի ստացվելու քո մոտ։ Պիտի օծվի նորից, վերաօծվի, մաքրվի եկեղեցին ձեր կարծիքով։ Ես կարծում եմ մեր քահանաները կգտնեն դրա լուծումը։ Ես չեմ ուզում, ինչպես միշտ հայտարարեմ, որ չպետք է երբեք խառնվենք եկեղեցու գործերին, հիմա էլ չեմ ուզում իմ կարծիքը այդ առումով հայտնեմ, ես վստահ եմ, որ մեր քահանաները եւ մեր թեմը կգտնի ամենաճիշտ լուծումը, որը համապատասխանում է մեր եկեղեցական կանոնին եւ այդ հարցը կլուծի։ Ասելիք ունեք այն գյումրեցիներին, ովքեր տոտալ վերաբերմունք արտահայտեցին, հարկ համարելով որ տնից դուրս գան, գան իրենց ասելիքն ասեն ու գնան։ Նրանք գոռում էին, դժգոհություններ էին արտահայտում, վիրավորում էին անգամ իշխանություն եւ ասում էին՝ չի կարելի այսպես ահաբեկել Գյումրին, գյումրեցուն եւ չի կարելի ներխուժել եկեղեցի, եթե ձեզ մերժել են ու կողպել են ձեր առաջ դռները։ Սիրելի գյումրեցիներ, հազար ողորմի բոլորիս անձ որած, այս ողբերգական օրը ցավոք սրտի որոշ մարդիկ որոշեցին ուշադրությունը մեր շիրիմներից, մեր գերեզմաններից շեղել, բայց խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիդ, որ դուք ձեր գերեզմաններին, ձեր շիրիմներին աչալուրջ եղաք, ուշադիր եղաք, չանտեսեցիք։ Կապ չունի, ես նաև գիտեմ, որ շատ պաշտոնյաներ են այսօր հրաժարվել այստեղ ներկա գտնվել, ովքեր զոհեր են ունեցել երկրաշարժի։ Ապրեք, ժողովուրդ ջան, մի օրվա կյանքով չեք ապրում, որովհետև կներեք, մայից հետո դուք դեռ պատասխան պիտի տաք ձեր հանգուցյալներին։ Գալով այսօրվա ձեր քիչ առաջ իրականացրած ակցիային, պաստառին կապված է, հա, սրբազանների։ Ներքևում իրավապահները հետաքրքրում էին ով էր կախողը, ով էր կախողը, ցավակցություն չունեք, որ ձեր հետևից այսպես ասած կգան։ Այդ թող գան, էլի։ Ասենք եկան, հետո իրենք իրավապահները պիտի մտածեն իրենց հոգու փրկության մասին, իմ հետևից գալու, չգալու մասին թող չմտածեն։ Քաղաքական ակցիա անող քաղաքական իշխանության ներկայացուցչին քաղաքական ընդդիմության ներկայացուցիչը պատասխանել է քաղաքական ակցիային։ Թող գան Նիկոլին, որը սահմանադրական կարգի տապալումով է հենց հիմա փաստացի զբաղված, եկեղեցու հանդեպ ոտնձգություն կատարելով։ Հենց եկան Նիկոլի հետևից, թող հետևից իմ հետևից են։ Շնորհակալություն։ Տեր կկանգնեք ձեր պլակատին։ Իհարկե։ Մենք Գյումրիի քաղաքապետարանի շենքում ենք։